Բարև ձեզ, պարոն Դանիելյան, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար։ Մի քանի թեմաներ ենք առանձնացրել, որոնց հետ կապված կլսենք ձեր խոսքը։ Եվ այսպես, երեկ փաստաբան Ռուբեն Մելիքյանը ահազանգում է. քրեական գործ են հարուցել Վեհափառ Հայրապետի եւ հոգեւոր դասի դեմ։ Նպատակը շատ պարզ է, որպեսզի արգելեն Վեհափառի եւ մյուս հոգեւոր դասի ներկայացուցիչների մուտք ու ելքը։ Գիտեք, որ առաջիկայում նախատեսված է եպիսկոպոսաց ժողովը, եւ այս կերպ կոնկրետ մեսիջ էր նորից փորձում ուղղել Փաշինյանը։ Խնդրեմ, սկսենք այս հարցից ձեր տեսակետը, հետո նաեւ արդեն մի քանի հարցեր կան, որոնց կանդրադառնաք։ Համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սպասելի էր, որ իշխանությունների կողմից հերթական խայտառակ, ապօրինի, ուրեմն մոտեցումները կլինեն եւ ապօրինի որոշումները կլինեն, եւ այդ կոնտեքստում շատ հատկանշական է, թե իշխանությունները ինչ գործիքակազմով են փորձում միջամտել եկեղեցու ներքին գործերին։ Մեկ անգամ եւս ուզում եմ մեր հայրենակիցներին հիշեցնել, որ արդեն սահմանադրության ոտնահարմամբ, սահմանադրության, սահմանադրական դրույթների կոպիտ ոտնահարմամբ, 17-րդ եւ 18-րդ կետերի, որի մասին ես առիթ եմ ունեցել խոսելու Ազգային ժողովի նախորդ, ուրեմն նստաշրջանի ժամանակ, հետեւյալն է խնդիրը, բազմիցս անգամներ դրա մասին խոսել ենք, ուղիղ իշխանությունների կողմից երկրի թիվ 1 պատասխանատուն եւ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը տոտալ բռնաճնշումների է ենթարկում Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, վերջերս նաեւ ստորագրելով մի թղթի կտորի տակ, իր անուն ազգանվան դիմաց գրելով վարչապետ Նիկոլ Փաշինյան, պարզ էր, որ դրանից հետո պիտի արդեն անցնեն բուն գործին։ Բուն գործը հետեւյալն է՝ բռնաճնշումներով, ապօրինի որոշումներով փորձել սահմանափակել Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու գործառույթները։ Եւ այն տիրադավ եպիսկոպոսները, որոնք որ միացան հակաեկեղեցական շարժմանը, արդեն չլսված մի աննախադեպ նման օրինակ բան երբեք տեղի չէր ունեցել, դատական հայց ներկայացվեց Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, իբր այդ որոշումները, որը կայացվել է Ազգային եկեղեցական ժողովի կողմից եւ Վեհափառ Հայրապետի կողմից, իբր այդ որոշումները բեկանելու, սա աննախադեպ մի քայլ էր։ Խնդրի իրավական մասի հետ կապված փաստաբանները տվել են իրենց գնահատականը, բայց ես ցանկանում եմ նաև մեր հայրենակիցներին հիշեցնել, ինչ ա կատարվել, դատական հայց ա ներկայացվել որոշման հետ կապված։ Այդ որոշումները, գիտեք, որ որևէ մի կերպ այդ սահմանափակումները իրավունքի տեսանկյունից առ ոչինչ են, որովհետև գիտենք, որ այդ լիազորությունները պատկանում են բացառապես Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն, Վեհափառ Հայրապետին, եկեղեցական ժողովին, եւ այդ ինստիտուտները փաստացի իրականացրել են օրենքով եւ նաեւ ներքին կանոնակարգերով իրենց լիազորված լիազորությունները իրականացրել են, բայց դիմեցին դատարան, եւ սա առաջին քայլն էր։ Այնուհետև նաև կարգալուծարվեց Մասյացոտնի թեմի առաջնորդը, սկզբից պաշտոնից հեռացվեց, հետո այնուհետև կարգալուծարվեց, եւ շատ ճիշտ, շատ կարևոր մի որոշում էր, որը, կրկնում եմ, բացառապես Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու իրավասությունների շրջանակներում է։ Նպատակը ո՞րն է այս որոշման, շատ պարզ է, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն կերպ խոչընդոտում են, որպեսզի տեղի ունենա եպիսկոպոսաց ժողով։ Սրա մասին խոսվել է եւ Հայաստանի Հանրապետության տարբեր, այսպես ասած, ատյաններում, խորհրդարանում ա խոսվել սրա մասին, տարբեր քննարկումներ ա եղել սրա մասին, սրա մասին խոսվել ա նաեւ միջազգային տարբեր ատյաններում, եւ սա կոպիտ ոտնահարում ա, օրենքի խախտում ա, քրեորեն հետապնդելի արարք ա, խոչընդոտելը, եկեղեցու ներքին գործերին խառնվելը, եւ նպատակը մեկն ա, որպեսզի խոչընդոտվի Հայաստանում արդեն խնդիրներ ստեղծելով Հայաստանում, ուրեմն եպիսկոպոսաց ժողովը անելու, հիմա արդեն իրենք անցել են, տեսնելով, որ այս հարցի վերաբերյալ եկեղեցին ճկուն եւ շատ հեռատես որոշում է կայացրել եւ եպիսկոպոսաց ժողովը Հայաստանից դուրս է, պիտի տեղի ունենա, այս քայլով փորձում են խոչընդոտել, որպեսզի տեղի չունենա եպիսկոպոսաց ժողովը։ Ես օգտվելով առիթից նաև ուզում եմ կոչ անել միջազգային հանրությանը, պատկան մարմիններին, այն կազմակերպություններին, որոնք որ իբր զբաղվում են չակերտավոր մարդու իրավունքների պաշտպանությամբ, իրենք ուրեմն ժամանակին խոսում էին Հայաստանում տարբեր խնդիրների, տարբեր պրոբլեմների մասին, կարծեք թե այդ կազմակերպությունների եւ այդ իրավապաշտպանների ձայնը չի լսվում, բայց սա շատ պարզ մի մանիպուլյացիա է, ինչա ուզում անի իշխանությունը։ Իշխանությունը փորձում է կասեցնի եպիսկոպոսաց ժողովը, էլի հերթական ապօրինի որոշումն է, խայտառակ մի բան, փաստորեն հասկանալով, որ այլևս ինքը հնարավորություն չունի ազդելու եկեղեցու վրա, որովհետև այն տիրադավները հերձված հոգևորականները, որոնք որ փորձում էին իրավիճակը փոխել, իրենք տոտալ ֆիասկո ապրեցին, ձախողվեցին բառից բուն իմաստով, եւ վերջին իրենց արշավը Մայրաթոռի վրա, որ տեղի ունեցավ, եւ այն խայտառակ միջադեպերը, որ տեղի ունեցան Մայրաթոռում, դրա մասին առիթ ունեցել ենք նաեւ այս տաղավարում խոսելու այն կամայականությունների, այն այդ օրը տեղի ունեցած բոլոր այն իրավախախտումների մասին։ Ի դեպ, նաեւ ուզում եմ մեր հայրենակիցներին հիշեցնել, որ հաղորդումը, որ հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, բայց այն հաղորդումը, որ ներկայացրել եմ հանցագործության մասին, պատասխանը եկել է, այդ պատասխանով փաստացի իրենք չեն գտել այն բոլոր իրավախախտներին, որոնք որ այդ օրը ուրեմն ջարդում էին եւ բռնություն էին գործադրում լրագրողների վրա, ջարդում էին Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի մեր համար պաշտելի եւ համբուրելի դռները, եւ այս առումով որևէ մի գործ, որևէ մի քրեական գործ հարուցված չի։ Այսինքն իրավապահ համակարգը բացառապես զբաղված է եկեղեցու ներքին գործերի միջամտելու, քահանաներին ահաբեկելու, իշխանությունների կամայականությունների իրականացնելու, բայց ոչ մի կերպ չի կատարում իր լիազորությունները այն առումով, որ պետք է գնային են մարդկանց հետևից, որոնք որ կոչ էին անում վեհափառ հայրապետի գլուխը ջարդելու, բռնության կոչեր էին անում, տարբեր արտահայտություններ էին իրենց թույլ տալի, կրկնում են, բռնություն էին գործադրում լրագրողների նկատմամբ, եւ այդ օրը խայտառակ միջադեպերի տեղի ունեցավ, որի մասին խոսել ենք այս տաղավարում։ Խնդրեմ, եւ Արարատ Միրզոյանը կոնկրետ էլ ինչ ունեք ասել այս անձին, որը խոսում է, որ Հայաստանում սրբազանները կամ եկեղեցականները բռնաճնշումների չեն ենթարկվում, ավելին Հռիփսիմե սրդեղում է, որ իրենց կյանքին է վտանգ սպառնացել, կամ որ բարձրաձայնում էր, թե Հայաստանում սրբազանները իշխանազավթման կոչեր են անում։ Իրենք մի տուպիկի առաջ են կանգնել, ինչն է դրա էությունն ու բովանդակությունը։ Ուրեմն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 4 սրբազաններ անազատության մեջ են, տարբեր մարդկանց վրա քրեական գործեր են հարուցում, սրբազանները անազատության մեջ գտնվելով շատ ավելի ազատ են ու շատ ավելի ոգին ամուր է։ Ես երեկ էլ երեկոյան հանդիպել եմ Բագրատ Սրբազանի հետ, առաջիկայում նաև պատրաստում եմ Մկրտիչ Սրբազանին այցելելու, իր տեսակցությունները բացվել են, եւ այս կոնտեքստում իրենք որևէ մի արգումենտ չունենալով, սրբազանները անգամ, գիտեք ինչ, վարչական իրավախախտման մոտ որևէ մի բան չեն արել, ինչ մնաց քրեական գործ հարուցելու, եւ չունենալով որևէ մի արգումենտ, դրա մասին նաև մենք խոսել ենք ազգային ժողովում, ես հայտարարություն եմ հնչեցրել սրբազանների, եւ չկա որևէ մի արգումենտ, որոնք որ հոդաբաշխ մի խոսք, որով որ իրենց անպատասխանատու այդ հայտարարությունները կարող են հիմնավորել։ Հիմնավոր որևէ մի բան չկա։ Բագրատ Սրբազանը նաև 18 արդարների գործով դատական նիստի ժամանակ հետևյալ խոսքերն ա ուղղել, հատկա հենց նույն ուրեմն արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, պահանջելով, որպեսզի այն սուտը, այն կեղծիքը, այն հերյուրանքները, որը հնչում են ԵԽԽՎ ամբիոնից, ի վերջո իր խոսքերի պատասխանը տա։ Տարբեր մարդկանց անվանարկելով, ասելով, որ գիտեք, օտարերկրյա գործակալ են, Հայաստանում ուրեմն պիտի տեղի ունենար իբր ահաբեկչություն։ Ինչ ահաբեկչություն պիտի տեղի ունենար։ Ո՞վ է այդ ահաբեկչության օբյեկտը։ Ինչ գործիքակազմեր են եղել ահաբեկչություն անելու, այսինքն ահաբեկչության գործիքը ո՞րն է։ Ծուխն է ահաբեկչության գործիքը, Երևան քաղաքի քարտեզն է ահաբեկչության գործիքը։ Հա, եթե այդ տեսանկյունից նայենք, ուրեմն ֆուտբոլային ֆանատները ահաբեկիչներ են։ Իրենք որ ազգային ժողովի այո, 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 հենց նույն Արադ Միրզոյանը ազգային ժողովի ամբիոնից մյուս պատգամավորի հետ ուրեմն ահաբեկչություն էր անում ազգային ժողովում, ուրեմն ահաբեկիչ էր։ Այդ ծուխը, որ ազգային ժողովի ամբիոնից նույն այդ ծխերը արձակում էին, ուրեմն ինքը ահաբեկիչ է, ուրեմն ահաբեկչություն է իրականացրել ազգային ժողովում, անհեթեթություն է, եւ նաեւ շատ պարզ ասվել է, բոլոր այն իբր, գիտեք ինչ կա, օրինակ ասում են սրբազան հոր կեցավայրում մարդիկ են եկել գնացել, հա ինչ, դուք խելագար չեք, ինչ է նշանակում բանը, կեցավայրը մարդիկ են գնացել եկել, այո, գնացել եկել են, եւ ինչ, կամ ինչ է նշանակում, որ օրինակ բլոգերներից մեկը ձվածեղի տեսարան արել, այդ է ահաբեկչության սուբյեկտը, որտեղ ասենք ձվածեղ սարքելու բանի մեջ, տեսահոլովակի մեջ ինքը իրեն է տեսել ահաբեկչության օբյեկտ, այսինքն եթե մարդը որևէ մի արտահայտություն է ասում կապված անհամաձայնության իշխանությունների հետ, բացառապես իրենք դիտարկում են այդ տեսանկյունից եւ այդ կեղծ, ապօրինի, շինծու մեղադրանք, ախր գիտեք ինչ կա, ամեն ինչին չափ ու սահման կա, եւ այդ չափ ու սահմանը սրանք լիուլի անցել են, մեկի ջեբը պլան գցելով, մեկին, չգիտեմ, ահաբեկչության մեջ մեղադրելով, մեկին անկարգությունների մեջ մեղադրելով, մեկին ընտրական պրոցեսների, այսինքն տարաբնույթ շինծու կեղծ մեղադրանքներով այս մարդիկ մի պարզ խնդիր ունեն լուծելու, ուզում են պառակտեն հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, փորձում են սրանով ազդել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Սա ավելի քան ակնհայտ է, որևէ արգումենտ չունեն։ Եվ Սրբազանը նույն դատավարության ժամանակ բազմաթիվ անգամներ ասել է, որ պահանջում ենք նաև այդ կեղծ ձայնագրությունների, սարքած, կպցրած ձայնագրությունների նաև փորձաքննության արդյունքները։ Որևէ փորձաքննություն չկա։ Տարբեր քրեական գործերով մարդկանց անազատության մեջ պահելով, ամիսներ շարունակ մարդկանց առողջական խնդիրները հաշվի չառնելով, պատիժը, կալանքը օգտագործելով որպես պատժի միջոց, հիմա էլ միջազգային ատյանների ամբիոնները օգտագործում են տարբեր կեղծ նարատիվներ մտցնելով, թե իբր եկեղեցին փորձել է այս կամ այն կերպ իշխանափոխություն իրականացնել եւ այլ եւ այլը։ Ռուբինյանը գրառում է արել, որ Հայաստանի բանաձևը փաստում ենք, Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Այս հայտարարությունն է, էլի, այսօր մեր տաղավարում էր Զարուհի Փոստանջյանը, որը եւս մեկ անգամ ներկայացրեց, թե այս պահին ինչ խոշտանգումների է ենթարկվում Գյումրու ընտրված համայնքապետ Վարդան Ղուկասյանը։ Խնդրում հերթով անուններով անդրադառնանք, պարոն Դանիելյան։ Երեկ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի գործով դատական նիստն էր։ Նարեկ Սամսոնյանին հիվանդանոցից սայլակով բերել են դատարան, միայն այն բանի համար, որ պատասխանել է Ալեն Սիմոնյանի վիրավորանքին։ Եվ ինքը Նարեկ Սամսոնյանն էլ ասաց, եթե ես այստեղ եմ այս մեղադրանքով, ապա նույն Ալեն Սիմոնյանը եւս պետք է այստեղ լինի շան լակոտ ասելու համար։ Խնդրեմ։ Գիտեք ինչ, հիմա մենք խոսենք փաստերով։ Առաջին խոսույթը վիրավորանքի, ատելության, ներազգային պառակտման մտցրել են իշխանությունները։ Իշխանությունները Փաշինյանի գլխավորությամբ իրենք այդ խոսույթով հանդես են եկել։ Ես չեմ եթերից չեմ ուզում կրկնեմ այն խոսքերը, այն լկտի բառապաշարը, որ իրեն թույլ ա տվել վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորությունը, բայց ես շատ թարմ մի օրինակ բերեմ ձեզ։ Անցած ուրեմն քառօրյայի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հետևյալ խոսույթն էր օգտագործում. «Ոտերները կջարդեմ»։ Այսինքն մարդը բռնության կոչ է անում, թե չի անում։ Ոտերը ջարդելը դա ի՞նչ է, ասենք սիրո դրսևորում է, համերաշխության դրսևորում է, իսկ ով պիտի գնա Նիկոլ Փաշինյանի հետևից, որ օրը ցերեկով բռնության կոչ է անում։ Լեզու կտրել, գլուխ կտրել, վիզը կտրել, եսիմ ինչ անել, դա ինչ կոչեր են։ Ես ուզում եմ հասկանամ, սիրելի հայրենակիցներ, դրանք ինչ կոչեր են։ Եվ այս կոնտեքստում նաև վիրավորական արտահայտություններ հնչեցնելով, իր հայտնի այդ բառապաշարը օգտագործելով, կներեք այս արտահայտությանս, դոմփելուց սկսած մինչև եսիմ ինչ, դրանք ինչ են։ Դրանք ինչ են, եթե ոչ մարդկանց արժանապատվությունը վիրավորելու, եւ որևէ մեկը, որ փորձում է հակադարձել, եւ դա նաեւ ինքնասիրության հարց է, հակադարձել, այդ մարդիկ անմիջապես հայտնվում են անազատության մեջ իրենց խոսքի համար, իրենց ոչ թե խոսքի համար, որ ու ես մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, այն տարբերությունը, որ կա իրենց ասածի եւ մարդկանց արձագանքի, դա ես համաչափ էլ չեմ համարում։ Այսինքն պատասխանն էլ անհամաչափ, համաչափ չէ, այսինքն անգամներ պատիկներով անգամ նվազ հակադարձում ա եղել եւ ընդամենը հետույք արտահայտության համար մարդը գտնվում է անազատության մեջ։ Ես ուզում եմ առիթ օգտագործել եւ նաեւ իմ զորակցությունը հայտնել անազատության մեջ գտնվող քաղբանտարկյալներին, սրբազան հայրերին, Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանին, գիտենք, որ Վարդան Ղուկասյանն էլ առողջական լրջագույն խնդիրներ ունի, նաև պահման պայմանները մեղմ ասած ոչ բարվոք են, դա մեղմ ասած ոչ բարվոք են, եւ այն պատիժը, որ կրում է Գյումրու քաղաքապետը, անհամատեղելի են իր հիվանդությունների հետ, եւ դրա մասին բազմիցս անգամներ խոսել ենք։ Այսինքն նույն կալանքը ընտրվում է որպես պատժի միջոց մարդկանց առողջական վիճակը էլ ավելի վատթարացնելու եւ անդառնալի հետևանքներով լեցուն այս պրոբլեմների ամբողջ ընթացքում, եւ մարդը անգամ զրկված է, զրկում են պատշաճ բժշկական օգնություն ստանալու իրավունքից։ Եւ այդ Ալեն Սիմոնյանը փաստացի ասել է, չէ՞, մարդկանց շան լավ պատրաստենք։ Ու հիմա իրենք քրեական գործ են հարուցել, որ այս խոշտանգումների են ենթարկվում մարդիկ՝ Վազգեն Սաղաթելյան, Նարեկը Սամսոնյան, եւ Նարեկ, այս պատկերը սա ուղղակի աղետալի է, որ հիվանդանոցից սայլակով բերել են դատական նիստի։ Ինչ ունեք ասելու։ Ես ասեցի եւ մեկ անգամ եւս ասում եմ, որ սա անթույլատրելի է որևէ մի պարագայում։ Հայաստանում ազատ խոսքը երբեք չպետք է սահմանափակվի, եւ հենց այդ ազատ խոսքի համար մարդիկ գտնվում են անազատության մեջ եւ քիչ չէ մնում են անազատության մեջ, այդ մարդկանց իրավունքները պատշաճ պաշտպանված չեն եւ բազմաթիվ խնդիրներ են առաջացնում իրավական, բարոյական եւ մնացած տեսանկյունից։ Եւ յուրաքանչյուր մարդ պիտի հասկանա, որ ի վերջո իր բոլոր ապօրինությունների համար, որ գործվում է, ինքը ժամանակին կրելու է իր բաժին պատասխանատվությունը։ Այսինքն այս կերպ վերաբերվելով մարդկանց նկատմամբ, սա լրջագույն խնդիր է եւ այս խնդիրները իշխանափոխությունից հետո պատշաճ քննության առարկա պիտի դառնան, թե արդյոք ինչով է պայմանավորված եղել նման վերաբերմունքը տարբեր քրեակատարողական հիմնարկներում գտնվող մեր հայրենակիցների նկատմամբ։ Ես ուզում եմ նաև մեր հայրենակիցներին հիշեցնել, որ անազատության մեջ է նաև Սիսական ջոկատի հրամանատար, լեգենդար հրամանատար Աշոտ Մինասյանը, որ էլի առողջական խնդիրներ ունի, որը հայրենիքի պաշտպանության համար տվել է ամենաթանկը, բոլոր պատերազմներին մասնակցած քաջորդին, մեծատառով հայ մարդը, որը որ իր տղաների հետ, իր եղբայրների հետ պաշտպանել է Հայաստանի Հանրապետության սահմանները, ուրեմն մարդը հիմա գտնվում է անազատության մեջ, քրեակատարողական հիմնարկում։ Վեհափառ հայրապետի եղբայրը գտնվում է անազատության մեջ, որը էլի ապօրինի մի որոշում էր, էլի փորձելով ճնշել վեհափառ հայրապետին եւ դրանով իսկ նաև էլի ճնշման մի մեթոդ է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Խաչիկ Գալստյանը, որը որ գտնվում է անազատության մեջ, ուրեմն հայրենիք կուսակցության քարտուղարը, պարկեշտ, ազնիվ, հրաշալի մի անձնավորություն, գիտնական, պրոֆեսոր, մի էլի անհեթեթ մեղադրանքներ, էլի խափանման միջոցը ընտրվել կալանքը, նույնը Վազգեն Սաղաթելյանի նկատմամբ, Վազգեն Սաղաթելյանն էլ է հիմա գտնվում էլի անազատության մեջ, էլի շինծու մեղադրանքներով անազատության մեջ են գտնվում էլի շատ ու շատ մարդիկ, որոնք որ տարբեր, ուրեմն, տարբեր խափանման միջոցներ ա կիրառում։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ նույն տնային կալանքն էլի պատժի մի միջոց է, էլի նույն ինտենսիվ խափանման միջոց է, այդ խափանման միջոցի տակ են նաև մեր գործընկերները, Արթուր Սարգսյանը, ազգային ժողովի պատգամավոր, որը էլի դատական նիստի ժամանակ էլի Արթուրն էլ բարձրացրել այն հարցը, թե արդյոք ես ինչ գործ ունեմ ստեղ, որն է իմ մեղավորությունը, այսինքն ազգային ժողովի պատգամավորին կարող են 7 ամիս շարունակ պահել անազատության մեջ եւ խոսել ժողովրդավարության մասին, կարող են Հայաստանի Հանրապետության պաշտպանության գործում անուրանալի ներդրում ունեցած, էլի բոլոր պատերազմների մասնակցած Իգոր Սարգսյանին, Հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանին պահել անազատության մեջ, դրանից առաջ էլ Իգոր Սարգսյանին աշխատանքից ազատելով 3 դատական ատյան հաղթելուց հետո վերականգնվում է գործի եւ Նիկոլ Փաշինյանը կես ժամվա մեջ այդ մարդուն ազատում է աշխատանքից։ Դուք պատկերացնում եք, դատական ատյաններով անցած եւ բոլոր դատական ատյաններում հաղթած, ուրեմն, մարդը, որը որ նախկինում պաշտոն էր զբաղեցնում, այդ մարդը վերականգնվում է իր գործին եւ ընդամենը ժամեր հետո, փոխանակ դատարանի որոշումը կայացնեն, այդ մարդուն գործից ազատում են եւ հիմա ապօրինի ազատազրկված է։ Նաև տարբեր խափանման միջոց են կիրառվում որդեկորույս ծնողների նկատմամբ, տարբեր տնտեսվարողների, բիզնեսում ներգրաված անձանց նկատմամբ, հայրենիքի պաշտպանության համար իրենց անուրանալի ներդրում ունեցող անձանց նկատմամբ, եւ սա անընդունելի է։ Հայաստանը այլևս ոչ ժողովրդավար է, ոչ դեմոկրատական է, ընդամենը տարբեր տեղեր իրենք թոս փչելով, տարբեր մեղադրանքներ ներկայացնելով, մերկապարանոց հայտարարություններ անելով, չգիտեմ, գնում են արևմուտքում, ասում են, էսի բան է, այս մարդը ռուսական հետք կա, եւ ի դեպ նաև այս առումով ես ուզում եմ ասել, բոլոր մեր այն նամակները, որը ուղղվել է ԱԱՑ-ին, պատասխանը մեկն է եղել. որևէ մի հանցակազմ չկա, բայց այս մարդը համառորեն պնդում է, որ բոլոր իր արելախոհները պիտի հայտնվեն ԱԱՑ պատվալներում, եւ նաև դրանով ուղղորդում է իրավապահ համակարգին։ Հիշեցնում եմ ձեզ բոլոր այն հանցագործությունները, որ կատարվել են SMS հաղորդագրությունների միջոցով, բայց նույն ԵԽԽՎ-ում չի նայում, թե վարչապետի աթոռը զբաղեցնող անձը ինչ SMS հաղորդագրություններ է ուղարկել եւ ԲԴԽ նախագահին է հորդորել աշխատանքից ազատվելու։ Հորդորել է քննչականի պետին էլի SMS հաղորդագրություններով աշխատանքից ազատելու։ Պատգամավորին, առաջնային մանդատ ունեցող իր սեփական պատգամավորներին էլի SMS հաղորդագրություններ ուղարկելով, դրա մասին բազմաթիվ հայտարարություններ կան հենց այդ պատգամավորների կողմից, որ ճնշման են ենթարկվել։ Բառից բուն իմաստով ճնշման են ենթարկվել։ Բայց ամեն ինչը չի տեսնում։ Չի տեսնում, միջազգային ատյանները չեն տեսնում Հայաստանում ժողովրդավարությունը ինչ շրիշակից ներքև վիճակի մեջ է։ Միջազգային հանրությունը չի տեսնում, որ մարդիկ, որոնք որ իրենց անհամաձայնություն են հայտնում Facebook-յան տարբեր հարթակներում, անմիջապես այդ մարդկանց կանչում են քննչական բաժանմունքներ, քրեական գործեր են հարուցվում, թե ինչը համաձայն չեն եղել ազգակործանի հետ, տարբեր իշխանական պատգամավորների հետ։ Սա է Ժողբաստիոնը, սրա մասին բան չունեն ասելու։ Ազգային բարերարից երբ որ գույքը խլում են եւ մարդուն տանում ԱԱՑ մեկուսարան, եկեղեցու սատարելու մասին ընդամենը մեկ նախադասության համար, նորմալ է սա։ Սա մարդու իրավունքների խախտում չի։ Երբ որ մարդուց գույքը խլում են եւ ասում են, որ տենց էլ պիտի լինի, բա վաղը մյուս օր ինչ ներդրող է գալու Հայաստան ներդրում անի։ Երբ որ Հայաստանի Հանրապետության տարածքներից զիջվում են Ադրբեջանին եւ ադրբեջանական պահանջներ են կատարվում, սա սահմանադրության խախտում չի, երբ որ կադաստրի վկայականներով մարդկանց ձեռից խլվում է հողերը եւ նվիրաբերվում թշնամուն։ Սրա մասին բան չունեն ասելու։ Այն ռեպրեսիաների մասին, որ մարդիկ իրենց ազատ խոսքի համար աշխատանքից ազատվում են մասսայաբար, սրա մասին խոսք չունի ասելու նույն եվրոպական ատյանները։ Ինչքան մարդկանց իրավունքներ են խախտվում ամեն օր, ամեն ժամ, գույքային հարցերով, իրենց ազատ խոսքը արտահայտվելու համար բազմաթիվ մեղադրանքներ, ընտրված քաղաքապետներին անազատության մեջ պահելով, ուղիղ ներգործություն իրականացնելով թիմ ընտրությունների ժամանակ, երբ որ ընտրված քաղաքապետները հետո հայտնվում են անազատության մեջ եւ առաջին իսկ ընտրությանից առաջին իսկ ընտրություններից առաջ եւ հետո հայտարարություններ են հնչում, որ դուրս կշպրտենք այդ մարդկանց իրենց զբաղեցրած պաշտոնից։ Հարգվում է մարդու ընտրությունը, իհարկե չի հարգվում։ Այսօր երկու քաղաքապետ անազատության մեջ են։ Գյումրիի քաղաքապետը եւ Մասիս խոշորացված համայնքի քաղաքապետը։ Մեկը տնային կալանք, մեկը ԱԱԾ մեկուսարան։ Եւ այս ամբողջ ընթացքում, սիրելի հայրենակիցներ, ամբողջ ընթացքում ազգային ժողովի ամբիոնից ամեն օր հնչել են, որ մենք իրենց դուրս կշպրտենք այդտեղից։ Բա սրա մասին ձեր մոտ քննարկում չկա։ Բայց հարցերը ձեզ հետաքրքիր չեն։ Բա ի՞նչն է ձեզ հետաքրքիր։ Ի՞նչն է ձեզ հետաքրքիր։ Բոլոր ապօրինությունների վրա աչք փակել, իբր կեղծ հիբրիդային պատերազմ ասելով։ Սա անընդունելի է եւ այս ուղղությամբ պիտի լրջագույն աշխատանքներ արվի եւ ի վերջո ես նաեւ ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնել։ Այն զեկուցողը, որը որ պիտի զեկուցեր, այդ մարդը անգամ Հայաստան չի եկել։ Բայց այդ մարդկանց տեսել եք, զրուցել եք այդ մարդկանց հետ անազատության մեջ գտնվող, իրենց փաստաբանների հնարավորություն է տրվել ներկայացնելու։ Առաջին իսկ վայրկյանից 18 աթարների գործով առաջին իսկ վայրկյանից ազգային ժողովը ընդունեց հայտարարություն, ահաբեկչության հայտարարություն, ուղղակի ազդելով, ուղղորդելով իրավապահ համակարգին։ Տեսեք, երեկ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսն էր, բայց մինչև ասուլիսի հետ կապված մի քանի հարց կուղեմ։ Հունվարի 28-ին բանակի ձևավորման, կազմավորման օրվան նվիրված Ռոբերտ Քոչարյանի ուղերձին անդրադառնալով Ալեն Սիմոնյանը տեսանյութ էր հրապարակել, որտեղ այսպիսի հայտարարություններ էր արել. զինվորներին սոված էիք պահում, դուք բանակը ոչնչացրել եք, լկտիությունը չափ ու սահման պիտի ունենա, կար մեծաքանակ կոռուպցիա, այդ թվերի մասին է խոսքը։ Ես ծառայել եմ 2000-ից 2002 մարտունակ բանակում, այն ինչ կատարվում էր Քոչարյանի կառավարման ժամանակ բանակում ու Սերժ Սարգսյանի պաշտպանության նախարարից եղած բանակում, մի խոսքով կարելի է ասել կատարյալ բարդակ։ Այսպիսի խայտառակ մեղադրանքներ, եւ որին ի պատասխան երեկ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ասաց, որ ուղիղ մեջբերում անեմ, Ալեն Սիմոնյանն ինչ ասես դուրս է տալիս, ինչպես եք նրա ասածը հիմք ընդունում։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, հետո նաև մի քանի հարց նախագահի ասուլիսին։ Ես ուզում եմ հիշեցնել մեր հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, երբ որ 90-ականներից կազմավորվում էր Հայաստանի բանակը, հայոց բանակը, զրոական վիճակից մենք ի պատիվ մեր հայորդիների, որոնք որ ներգրաված են եղել բանակաշինության գործում, զրոյից բանակ է ստեղծվել, զրոյից։ Իհարկե, այդ ընթացքում եղել են բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ պրոբլեմներ, բայց զրոական վիճակի չունենալով բանակ, կանոնավոր բանակ, երբ որ Արցախը արդեն շրջափակման մեջ էր, երբ որ Մարտակերտը գրավված էր, Շուշին գրավված էր թշնամու կողմից եւ Ստեփանակերտը օղակի մեջ էր առնված, այդ պայմաններում եւ նախագահ Քոչարյանը եւ նախկին ռազմաքաղաքական ղեկավարությունը նախագահ մոռացել են, որ նախագահ Քոչարյանը ով ա եղել Արցախում եւ ինչ ներդրում ունի բանակաշինության գործում։ Եվ այդ շրջափակված անելանելի կարծեք թե իրավիճակում կարողացել են ոչ միայն դուրս շպրտել թշնամուն, այդ ջախջախից պարտության են մատնել թշնամուն։ Անհավասար պայմաններում, գերազանցելով թշնամին, գերազանցելով իրեն զինտեխնիկայով, մարդուժով, այդ ժամանակ էլ էլի չեչեն գրոհայինների աջակցությունն էր ստանում Ադրբեջանի զինված ուժերը, Բասաևներով, Խատաբներով, մնացածներով աղվանցի գրոհայիններով, բայց ո՞վ այդ հաղթանակները կերտել, ո՞վ է հաղթանակները տարել, ովքեր են բանակը զորական վիճակից հասել տարածաշրջանում ամենամարտունակ բանակը, նաև դրա մասին անգամ խոսում էին այն ժամանակ ընդդիմադիր գործիչները։ Եվ բանակը բնականաբար ունեցել է խնդիրներ, պրոբլեմներ, կենդանի օրգանիզմ ա եղել։ Այնպես չէ, որ բանակում խնդիրներ չեն եղել, եւ այնպես չի, որ մենք չենք իմ Բանակը, ինչպես ասացիք, հաղթել է։ Այդ Հաղթել է։ ժամանակ ունեցել է, Նիկոլ Փաշինյանն էր ասում, ամենամարտունակ բանակը Դե բայց եմ ասում։ տարածաշրջանում։ Այդ բանակի դիմաց թշնամիները ուղղակի կզած էին։ Այո, ծնկի են եկել, ծնկի ա բերվել թշնամուն։ Կրկնում եմ, այն զինտեխնիկան, այն սպառազինությունը, որ ունեցել է Ադրբեջանը, եւ մարդուժի կրկնակի, եռակի անգամ ավել, եւ մարդուժ, եւ զինտեխնիկա, հաղթանակներ են կերտվել։ Այդ բանակը հաղթանակներ ա կերտել։ Գետնի վրա ցույց ա տվել, ծնկի ա բերել թշնամուն։ Եվ թշնամու ծպտունը չի լսվել։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակահատվածում, եթե մենք նայում ենք զոհերի թիվը, ամեն մի հայորդու կորուստը մեզ համար մեծագույն ցավ է, բայց նայեք թվերը։ Նայեք այդ ամբողջ այդ ընթացքում մեր ձեռքբերումները։ Նայեք այդ ամբողջ ընթացքում Ադրբեջանը սասկված ձենը չէր լսում։ Ձենը չէր լսում։ Հեշտ ա եղել այդ հաղթանակները, բա դե հաղթանակներ կկերտեիք էլի։ Բա կկրեիք, բա խաբում էիք մարդկանց, մոլորության մեջ եք գնում, կրում ենք, կրում ենք, կրում ենք, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթում ենք։ Ինչ եղավ։ Արցախը հանձնեցիք, Հայաստանի Հանրապետության տարածքները հանձնեցիք ու հանձնում եք։ Մարդկանց մոռացել եք կացարանում, մարդիկ ոնց էին այրված կացարանում մեր հայորդիների մասին։ Մոռացել եք։ Եվ հիմա ինչի մասին եք խոսում։ Նախագահի ասուլիսից ինչ հիմնական շեշտադրումներ կառանձնացնեք, խոսել էր այս խայտառակ պարգևավճարների մասին, որ այսօր թոշակառուներն ասում էր, նայեք, մի հատ ու այս ձեր պարգևավճարները, այս լավ, դուք խիղճը ուր ա ձեր, խոսեց անվտանգային խնդիրներից, խոսեց, ինչպես է պատկերացնում ընտրությունների գնալը առաջիկայում։ Խնդրեմ։ Նախ երկու մասի բաժանվեց արտաքին քաղաքականության հետ կապված շատ պրագմատիկ մոտեցումներ հայտնեց եւ ասեց, որ ոնց է պատկերացնում աշխարհաքաղաքական իրավիճակը եւ ոնց է պատկերացնում Հայաստանի դերն ու ռազմավարությունը այդ դրա հետ կապված շատ կարևոր շեշտադրումներ արվեց։ Առաջին շեշտադրումը այն է, որ Հայաստանը պետքա նորմալ հարաբերություններ ունենա գերտերությունների հետ, բալանսավորված հարաբերություններ, բազմավեկտոր հարաբերություններ, պիտի կարողանա վստահելի գործընկեր լինել, ոչ թե աշխարհաքաղաքական կենտրոններին խաբելով, ոչ թե այս երկրից այն երկիր գնալով եւ տարբեր սուտ խոստումներ տալով, այլ ռեալ գործընկերային նորմալ հարաբերություններ հաստատելով։ Ի դեպ նաև այդ օրինակը կա։ Ժամանակին Հայաստանի Հանրապետությունը հենց նման գործելաոճով կարողացել է լավ հարաբերություններ հաստատել տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների հետ, եւ Արևմուտքի հետ է բալանսավորված եւ շատ արդյունավետ քաղաքականություն վարել, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության տարբեր օրինակներ բերվեց տնտեսական փոխշահավետ համագործակցության, իրապես տնտեսության դիվերսիֆիկացիայի հետ կապված խոսում են տարբեր դիվերսիֆիկացիայի մասին, տարբեր թվեր են հնչեցնում, բայց օրինակները շատ հստակ են։ 20% եղել է ԵՄ-ի հետ առևտրաշրջանառությունը, հիմա 7% է, ինչ դիվերսիֆիկացիայի մասին է խոսքը, խոսվում է հարաբերությունների մասին, ես տարբեր ծրագրերով Հայաստանը խոշոր ներդրումներ ա բերվել Հայաստան, հազարամյակների մարտահրավերներ ծրագիրն ա բերվել Հայաստան, Հայաստան տնտեսական տարբեր պրոյեկտներ են բերվել, բազմա միլիոնանոց, բազմամիլիարդանոց ծրագրեր են բերվել Հայաստան, Հայաստանի տնտեսությունը թռիչքաձև զարգացել է, Հայաստանը պարտք չի շալակել, ոնց որ հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է ամեն տարի 1 միլիարդով ավելացնում Հայաստանի պարտքը եւ ֆեստիվալներ կազմակերպում, իրենց հաճույքների, վոյաժների վրա միլիոնավոր դոլարներ ծախսում, պարգևավճարներ, միլիոնավոր դոլարների պարգևավճարներ ստանում։ Եվ Հայաստանի պարտքը համեմատեք իր իշխանությունից առաջ, իր իշխանությունից հետո, դեմոգրաֆիական խնդիրները, որը որ էլի շատ լրջագույն խնդիր է Հայաստանի Հանրապետության, խոսվեց տնտեսական փոխգործակցության մասին, խոսվեց նրա մասին, որ մենք իրավունք չունենք Հայաստանը բերել աշխարհաքաղաքական բախումների կիզակետում, մտցնել աշխարհաքաղաքական բախումների կիզակետ, եւ Հայաստանի Հանրապետությունում պետքա շահերը համադրվեն, ոչ թե Հայաստանը պիտի դառնա գործիք այս կամ այն գերտերությունների ձեռքին, եւ խոսեց նաեւ Սաակաշվիլի օրինակի մասին։ Խոսվեց անփառունակ օրինակի մասին Սաակաշվիլու, որը որ լրջագույն մարտահրավերների եւ խնդիրների առջեւ կանգնեցրեց Վրաստանը, պատերազմեց եւ արդյունքում ունեցավ նաեւ տարածքային կորուստներ եւ տեսանք իր քաղաքականության արդյունքում ինչ տեղի ունեցավ հարևան Վրաստանում։ Եւ այդ օրինակները, այդ ցայտուն օրինակներ են նրա, որ Հայաստանը իրավունք չունի մտնել այդ ամեն ինչի մեջ, Հայաստանը պետքա բալանսավորված բազմավեկտոր քաղաքականություն վարի, եւ կրկնում եմ, այդ քաղաքականության արդյունքը մենք ունեցել ենք եւ որևէ մի առճակատման մենք չենք գնացել, փոխվստահելի հարաբերություններ ենք ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, բազմաթիվ տնտեսական ծրագրեր ենք իրականացրել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, նաև գազամուղի կառուցումն ա տեղի ունեցել, եւ այդ ընթացքում շատ մանրամասն ներկայացրեց այն իրավիճակը, երբ որ ստեղծվել էր, գիտեք, որ այդ հակասությունների ֆոնին մենք կարողացել ենք եւ ամերիկյան գործընկերների հետ շատ արդյունավետ եւ կառուցողական երկխոսության արդյունքում տնտեսական մեր ծրագրերը անել, եւ Ռուսաստանի Դաշնության հետ շատ կարեւոր տնտեսական ծրագրեր ենք իրականացրել, եւ սրա փորձը կա։ Ինչ վերաբերվում է անվտանգային տեսանկյունից, նույն այդ անվտանգային տեսանկյունից TRIPP-ի ուղու հետ կապված նաև նախագահ Քոչարյանը նախկինում էլ ներկայացրել է, հիմա էլ ներկայացրեց մոտեցումները TRIPP-ի հետ կապված, որ դա պիտի այդ ծրագիրը նույն կերպ պիտի նաև այդ նույն սկզբունքներով, ինչը վերը նշված նաև իմ արձանագրումների ժամանակ ասեցի, նույն այդ անվտանգային ծրագրերի բաղադրիչը պիտի լինի, այսինքն նույն այդ ծրագրերը տնտեսական պետք է լինի փոխշահավետ տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների հետ համագործակցելով, համադրելով մեր շահերը այլոց շահերի հետ, եւ միանշանակ մի կարմիր թելով միշտ գնում է այն սկզբունքը, որ փոխադարձության սկզբունքը չի պահպանվել, չի պահպանվել այն խոստումները, որ Հայաստանը պիտի օգտվի նույն սկզբունքներով, նույն մոտեցմամբ Ադրբեջանի տրանսպորտային ենթակառուցվածքների հետ կապված, այսինքն միակողմանի զիջումների մասին է խոսքը, եւ այս առումով Հայաստանը նոր մարտահրավերների առջեւ կանգնեցնելու։ Խոսվեց նաև հակակշռման եւ փոխզսպման մեխանիզմների, այսինքն միահեծան իշխանության անթույլատրելիության մասին։ Սա շատ կարևոր դրույթ է։ Խոսվեց, որ իշխանությունները չպիտի միահեծան որոշեն, թե դատավորները ով պիտի լինեն, տարբեր իշխանությունների հակակշռման, փոխզսպման մասին խոսվեց, որը էլի անչափ կարևոր է, սա մեր երկրի, մեր պետության զարգացման կարևոր բաղադրիչներից մեկը կարող է լինել, դատական համակարգի անկախության մասին, որ մեկ ֆրակցիա հնարավորություն չունենա իր սրտի դատավորների նշանակելու։ Խոսվեց ընդդիմությանը լիազորություններ տալու, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եւ այլ վերահսկողական մարմիններին, որ սահմանադրական փոփոխությունների արդյունքում պետք է տրվի ընդդիմությանը, եւ իրապես գործի հակակշռման եւ փոխզսպման մեխանիզմները, որը Հայաստանի Հանրապետությունում չի գործում, այլևս ոչնչացված է Հայաստանի Հանրապետությունում փոխզսպման եւ հակակշռման մեխանիզմը, եւ գործում է մեկ անձի դիկտատուրա, մեկ անձի քիմքին հաճելի որոշումներ կայացնելու արատավոր պրակտիկան։ Սա անթույլատրելի է Հայաստանի Հանրապետության համար, եւ հենց այդ հակակշռման մեխանիզմների եւ անկախ դատական համակարգի արդյունքում մենք կարող ենք հույս ունենալ, որ մեր երկիր կարող են բերվել մեծ գումարներ, տնտեսական օգուտներ ունենա, եւ ինվեստորը, ներդնողը պիտի վստահ լինի, որ Հայաստանի Հանրապետության, Հայաստանում գործում է անկախ դատական համակարգ, ոչ թե հեծի օրինակով ներդրողից խլեն հեծը եւ ասեն, որ մենք մեր ներկայացուցիչին ենք նշանակում, եւ հեծում յուրայիններ նշանակելով այն մարդիկ, որոնք որ ՔՊ, ուրեմն ԿՊ կուսակցության անդամ կլինեն կամ ընտրություններին, այսպես ասած, տասովկա կանեն ԿՊ-ի համար, այդ մարդիկ կլինեն հեծում։ Այսինքն սա ավելի քան պարզ է եւ սա անթույլատրելի է։ Այդ առումով շատ կարևոր էր այդ գնահատականները տալը, շատ կարևոր էր, որ մենք մեր խորհրդանիշներից երբեք ու երբեք չենք հրաժարվելու։ Արարատ լեռը նաև շատ խորհրդանշական էր, նաև Արարատ լեռան պատկերը, նաև մեր եկեղեցին, Խոր Վիրապի պատկերը, այսինքն մենք պիտի պաշտպանենք մեր ինքնությունը, մեր եկեղեցին, մեր հավատը, մեր արժեհամակարգը, Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը որևէ մի պարագայում չպիտի փոփոխվի ագրեսիվ հռետորաբանությամբ, թշնամական հռետորաբանությամբ, ֆաշիստական հռետորաբանությամբ հայտնի Ադրբեջանի ավտորիտար եւ դիկտատոր իշխանությունների կողմից, այսինքն Ալիևը չպիտի պարտադրի այս իշխանություններին, որ իրենք սահմանադրություն փոխեն։ Եւ սրանք էլ խոսում են ինքնիշխանության մասին։ Ինչ ինքնիշխանություն, եթե թշնամական պետությունը քեզ պարտադրում է, որ սահմանադրություն փոխես։ Ինչ սուվերենության մասին է խոսքը, երբ որ զիջումներ ես անում, ինչ սուվերենության մասին է, երբ որ միջազգային հայցերից հետ ես քաշում անհայտ կորածների, անհայտության մեջ գտնվող մեր հայրենակիցների եւ այն բոլոր հայցերը, այն բոլոր բռնությունները, որ իրականացվել են, էթնիկ զտումը, որ իրականացվել է Արցախում, ինչ սուվերենության մասին է խոսքը, երբ որ մենք հրաժարվում ենք մեր կոնկրետ մեր պահանջներից, մեր պահանջները հետեւյալն է, պետք է մեր սուվերեն տարածքներից ադրբեջանական զորքերը դուրս շպրտվեն, այսինքն մենք պետք է կարողանանք միջազգային ատյաներում մեր դաշնակիցների հետ, բարեկամ երկրների հետ այս խնդիրը անընդհատ պահել մեր օրակարգում, որը որ չի իրականացնում գործող իշխանությունները։ Եւ այն իրավիճակը, ինչ որ հայտնվել է հիմա մեր քաղաքացիները, թոշակառուները, սոցիալական ոլորտում էս խայտառակ որոշումները, որ կայացվում են, իրապես մարդիկ աղքատության ճիրաններում են, թոշակառուն հնարավորություն չունի իր կենսապահովումը ապահովի, թոշակառուն հնարավորություն չունի ուրեմն ապրելու այն տված թոշակով, որը որ տրվում է իշխանությունների կողմից, այսինքն 40,000 դրամով անհնարին է, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան իր կենսական մինիմալ պահանջները բավարարել։ Եւ ինդեքսավորման համակարգից խոսվեց, ինչ է ինդեքսավորման համակարգը, սիրելի հայրենակիցներ, բոլոր այն մարդիկ, որոնք որ տեղյակ չեն, ես ուզում եմ նաև մեր հեռուստադիտողների համար հիշեցնել, որ թոշակները պիտի բարձրացվեն այն թանկացումներին եւ գնաճին զուգահեռ պետք է բարձրացվեն թոշակ, այսինքն մարդու տված թոշակը ինդեքսավորման համակարգով պիտի համապատասխանի ուրեմն թանկացումներին, գնաճին, այսինքն հնարավորություն տրվի թոշակառուին, պարզ ասած, պարզ ժողովրդական խոսքով, լեզվով ասած, հնարավորություն ունենա թոշակառուն իր մինիմալ սպառողական զամբյուղը ապահովելու։ Այս թանկացումների ֆոնին խոսել, որ մի քանի հազար դրամ թոշակ ես տվել թոշակառուին, եւ ամեն օր մենք տեսնում ենք թանկացումներ, ամեն օր մենք տեսնում ենք ուրեմն գների բարձրացում, մենք ամեն օր տեսնում ենք գույքահարկի բարձրացում, մենք տեսնում ենք կոմունալ ծառայությունների բարձրացում, այլ տուրքերի, հարկերի տեսքով մարդկանց ուրեմն անելանելի իրավիճակի մեջ են հայտնվում։ Եւ ես նաեւ ուզում եմ շատ կարևոր մի բանի մասին էլ խոսել, սիրելի հայրենակիցներ, վերջերս արտաքին հետախուզական ծառայության զեկույցն է հրապարակվել, սա ի դեպ, որ այսքան թիրախավորում են ընդդիմությանը, ես ուզում եմ ասեմ, սա պաշտոնական արտաքին հետախուզական ծառայության տվյալներն է, ես կխնդրեմ, եթե հնարավոր է, ուրեմն սիրելի հայրենակիցներ, դուք տեսնում եք Ադրբեջանի ուրեմն բյուջեի ավելացումները, թե ինչ ռազմական ծախսերին ուղղված ինչ ավելացումներ ա տեղի ունեցել, ձեր առջև նաև այդ պատկերն է 2023 թվական, 24 թվական, 25 թվական եւ 26 թվական, այս ամբողջ այս բյուջեի ավելացումը սրանք ուզում են ներկայացնել, որ գիտեք ինչ, Ադրբեջանը իր ռազմական ծախսերը ավելացնում է ոչ թե Հայաստանի նկատմամբ ագրեսիա իրականացնելու, ոչ թե սա ուղղված է Հայաստանի դեմ, այլ այլ երկրների։ Ես 35 տարիների ընթացքում Ադրբեջանը որևէ մի երկրի հետ պատերազմի մեջ ա մտել, սիրելի հայրենակիցներ։ Տասնամյակներ շարունակ ագրեսիա, ցեղասպանություն, բռնություն ո՞վ է իրականացրել։ Ադրբեջանը չի իրականացրել։ Իր հատուկ ուրեմն ծառայությունները չեն դա իրականացրել։ Հատուկ ստորաբաժանումները չեն իրականացրել, Յաշմա ջոկատները չեն հայերի գլուխները կտրել, կանանց խոշտանգել։ Քիչ առաջ նշեցինք, որ այդ հայցերից հետ քաշումը, հետ են քաշել այդ հայցերը։ Բայց ռազմական ծախսերի ավելացումը ում համար է, ում դեմ է։ Միանշանակ սա Հայաստանի Հանրապետության դեմ է, սիրելի հայրենակիցներ։ Եվ սրանք փորձում են մոլորության մեջ գցել։ Սա ինչի համար եմ ձեզ ցույց տալի, որ հասկանաք, որ Հայաստանի Հանրապետության այս իշխանությունների բանակից խոսացողները, այս իշխանությունները, որ խոսում են բանակից, իրենք ռազմական ծախսերը կրճատել են, սիրելի հայրենակիցներ։ Կրճատել են բանակի ռազմական ծախսերը այն պարագայում, որ Ադրբեջանը պատիկներով անգամ ավելացրել է ռազմական ծախսերը։ Ինչ վերաբերվում է խաղաղության գործընթացին, ես խնդրում եմ նորից էլ այս գրաֆիկը ցույց տաք էկրանների վրա։ Հա, ուրեմն ես ուզում եմ նաև մեջբերում անեմ, լավ կլինի նաև գրաֆիկով։ Ուրեմն, մյուս կողմից ծառայության դիտարկումը ցույց է տալիս, որ շարունակում է Ադրբեջանի ռազմական ծախսերի աճը։ Այս հարցը ռիսկային գնահատելու հիմքում ընկած են ոչ միայն զուտ ռազմական ծախսերի աճը, այլև այն, որ ռազմական հատկացումների աճի տեմպերը զգալիորեն գերազանցում են այլ ոլորտներին հատկացվող տեմպերը։ Այսինքն, այս տեմպը, տեմպով, որ ծախսերը ավելացնում են, պատիկներով անգամ ավել է մնացած մյուս ծախսերից։ Շատ դեպքերում իրականում առերևույթ այդ ոլորտների հաշվին։ Այլ ոլորտների հաշվին Ադրբեջանը այլ ոլորտներից կտրելով ռազմական ծախսերն է ավելացնում, սիրելի հայրենակիցներ։ Ադրբեջանի բյուջեում ռազմական եւ այլ ոլորտների 2024-26 թվականներին հատկացումները համեմատելի են 2023-ի նույն հատկացումների հետ։ Արդյունքում 2026 թվականին ռազմական հատկացումների աճել են բյուջեի 44%-ով, իսկ մյուս ոլորտներին հատկացումը ընդամենը 7-4%-ով։ 2026 թվականի դեպքում անգամ ոչ ռազմական ոլորտների հատկացումների որոշակի նվազում կա 2025 թվականի հետ համեմատ, մինչդեռ ռազմական ոլորտի հատկացումները 2026 թվականի համար շարունակել են աճել։ Սիրելի հայրենակիցներ, շարունակել են աճել, սա դրա մասին է խոսվում։ Եվ մյուս խնդրի վերաբերյալ, որը որ խոսում են խաղաղության դարաշրջանի, խաղաղության գնալու մասին։ Այս թեզն է, սիրելի հայրենակիցներ, այս կեղծ թեզը, որ շրջանառվում է էլի իշխանությունների կողմից, էլի արտաքին հետախուզական ծառայությունը թվերը ներկայացրել է այսպես կոչված իրենց այդ կոնցեպտի, արևմտյան Ադրբեջան կոնցեպտի, ադրբեջանցիների այստեղ վերաբնակեցման հետ կապված։ Եթե ժամանակը թույլ կտա, նաև ես սրա մասին եմ ուզում խոսել։ Ծառայության համապարփակ վերլուծությունը ցույց է տալիս, որ երկարաժամկետ հեռանկարում խաղաղության կառուցման վրա էականորեն բացասաբար ազդող եւ ռիսկային գործոն է Ադրբեջանի կողմից պետական մակարդակով առաջ տարվող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի եւ արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթը ու դրանց ուղեկցվող գործողությունները։ Ծառայության ունեցած տվյալները ցույց են տալիս, որ Ադրբեջանը Վաշինգտոնյան հռչակագրից հետո ոչ միայն չի նվազեցրել, այլև էականորեն ակտիվացրել է սույն քարոզչությունը, ինչը զգալի ռիսկեր է ստեղծում տարածաշրջանային կայունության, անվտանգության եւ երկարաժամկետ խաղաղության համար։ Ու գրաֆիկում ցույց է տալիս, սիրելի հայրենակիցներ, թե ես նաև կուզեի այս գրաֆիկը լիներ մեր պատկերին, բայց համենայն դեպս ես այստեղ գրաֆիկով երևում է, թե այս խոսույթը ոնց է զարգացվել 2025 թվականին եւ այնուհետեւ այս խոսույթը ավելացել է 2024 թվականին եւ 25 թվականների տարբերության մասին է խոսքը։ Ներկայացված են ուրեմն պետական պաշտոնաթերթի եւ 4 իշխանամետ կայքեր։ Պետական պաշտոնական թերթերը եւ իշխանամետ կայքերը ոնց են այս թեզը պարբերաբար առաջ մղել ադրբեջանական ԶԼՄ-ներով, որոնք որ կրկնում եմ, սիրելի հայրենակիցներ, ուշադիր եղեք։ Սրանք այս լրատվամիջոցները ամբողջությամբ վերահսկվում են ադրբեջանական իշխանությունների կողմից։ Իրականացվել են նշված ռեսուրսներում 2025 թվականի օգոստոսի 8-ին նախորդած եւ հաջորդած 138 ական օրերի ընթացքում այսպես կոչված արևմտյան ադրբեջանական թեմայով բոլոր հրապարակումների քանակական համեմատությունը, ինչը ցույց է տալիս, որ օգոստոսի 8-ից հետո 36%-ով ավելի շատ նյութ է եղել։ Ուրեմն օգոստոսի 8-ի փաստաթղթից հետո, սիրելի հայրենակիցներ, որ ասում են այլևս վերջ խաղաղության դարաշրջան եւ այլ եւ այլը, ուշադիր 36%-ով աճել է այս քարոզչությունը։ Ադրբեջանական ԶԼՄ-ներում, Telegram ալիքներում, հեռուստատեսությամբ, ամենօրյա ռեժիմով այս թեզը առաջ է տարվում եւ առաջ է տարվում նաեւ այն թեզը, որ հայերը ստեղ եկվոր են եւ սա Ադրբեջանի տարածքներն է եւ այլ եւ այլ։ Սա ինչի համար եմ ուզում ասեմ, որ այն կեղծ թեզը, թե իբր թշնամին գնում է խաղաղության, խաղաղության դարաշրջանը այլևս վերջ եւ այլ եւ այլը, սա սուտ եւ կեղծիք է իշխանությունների կողմից։ Ամենևին չենք ուզում մեր հայրենակիցներին վախեցնել եւ այլ եւ այլը, բայց այս զգոնությունը չպիտի կորցնել։ Եւ սրա մասին խոսում է արտաքին հետախուզական ծառայությունը։ Ավելորդ մանիպուլյացիաներին, հետագա ավելորդ մանիպուլյացիաների համար եւս մեկ անգամ եւս կրկնում եմ, այն մարդկանց, որոնք կփորձեն մանիպուլացնել, մտեք եւ նայեք այս զեկույցը։ 2026 թվականին ուրեմն ծառայության առաջնահերթ խնդիրներից է լինելու շարունակաբար գնահատել, թե որն է Ադրբեջանի կողմից Արևմտյան Ադրբեջանի վերադարձի առաջ մղման պետական քաղաքականության իրական նպատակները։ Գնահատման եւ ենթակա մասնավորապես այն, թե արդյոք Ադրբեջանը այդ թեմաները նոր ազգային գաղափարախոսություն դարձնելով մտադիր է որևէ նոր ձևաչափով հակամարտությունը տեղափոխել Հայաստանի տարածք, թե այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների վերադարձ այս խոսույթը Ադրբեջանի արտաքին քաղաքական սակարկման եւ մասնավորապես Ղարաբաղի հայերի վերադարձի թեմային հակազդելու գործիքակազմի մասին է։ Հիմա ասում են, որ մենք հլա վեր կլուծենք, կհասկանանք, թե սա ինչի համար է ասվում։ Սիրելի հայրենակիցներ, ինչի համար ենք մենք ասում այս ամեն ինչը։ Ասում ենք ոչ թե, կրկնում եմ եւս մեկ անգամ, վախեցնելու մեր հայրենակիցներին, այլ զգոնության կոչ անելու, չհավատալու այն կեղծ խոստումներին, որ տրվում են Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը այս քայլերով, նաև կախված նաև տրիպի հետ կապված իրենց սա առանձին մի թեմա է, որի մասին որ խոսում են, որ սա նաև Ադրբեջանի ղեկավարի վերջին հայտարարություններն եմ ուզում նաև ձեզ մեջ բերել։ Զանգեզուրի միջանցքը կբացվի։ Այն կարող է այլ կերպ կոչվել, բայց դրանից էությունը չի փոխվում։ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորման գործընթացում անհրաժեշտ բոլոր հարցերը լուծվել են այնպես, ինչպես մենք ենք ակնկալում։ Այսինքն, պարզ ասվում է, որ այն բոլոր խնդիրները, այն բոլոր հարցերը, որ կա, բացառապես կարող են լուծվել մեր շահերի առաջնահերթ լինելով, մեր սրտին եւ մեր ցանկություններին հաճելի եւ մեր նպատակներին հասնելու ծիրի շրջանակներում։ Հիմա տեսեք, պարոն Դանիելյան, խոսելով այս սպառնալիքների մասին եւ ինքներդ ասել եք, որ որևէ, ասենք, տագնապ տարածելու միտում չկա, բայց այս սպառնալիքները, որ հիմա մեր գլխին կախված են, այս տարածաշրջանային զարգացումները, աշխարհաքաղաքական զարգացումները, Նիկոլ Փաշինյանի համերգն է այսօր։ Հենց այդպես, կարծեմ այսօր է, չէ՞։ Այո, ինքը թմբուկ է նվագելու, Անահիտ Ավանեսյանը պարելու է, չգիտեմ, ով էլ երգելու է։ Դե տեսեք, նախ պիտի ախտորոշում անենք, հասկանանք այս ամեն ինչը ինչի համար է արվում։ Այն, որ մեր մեկ անգամ եւս ուզում եմ մեր հայրենակիցների համար ասել, որ այն կեղծ թեզը, թե իբր ընդդիմությունը խաղաղություն չի ուզում, ամենաշատը մենք ենք խաղաղություն ուզում, ամենաշատ կորուստները մենք ենք ունեցել, մենք ենք մեր ընկերներին կորցրել մարտի դաշտում, եւ այս առումով այն անբարոյական հայտարարությունները, թե իբր ընդդիմությունը պատերազմ ա ուզում եւ այլ եւ այլը, որևէ մի աղերս չունի իրականության հետ։ Միանշանակ մենք ձգտելու ենք եւ գնալու ենք խաղաղության, բայց ինչ ա անում իշխանությունը։ Իշխանությունը փորձում է նման տեսահոլովակներ տարածելով, նման, չգիտեմ, ֆեստիվալներ են կազմակերպում, չգիտեմ, փարթիներ են կազմակերպում, ուր որ գնաս հետդ կգամ, սրտիկ անեն, թմբուկ նվագեն, եսիմ ինչ անեն, հիմա էլ տարածաշրջանը եռում է եւ մարտահրավերներ, լրջագույն մարտահրավերներ կա մեր երկրի առջեւ, այս մարդիկ թմբուկ են խփում։ Այս մարդիկ թմբուկ են խփում, այս մարդիկ պատրաստվում են փարթի, ուրախություններ եւ այլն, սա հասարակության զգոնությունը բթացնելու մեթոդ է, որը որ կիրառվում է իշխանությունների կողմից։ Ժանտախտի պահին հրավառություն։ Այսինքն այն խնդիրներն ու մարտահրավերները, սոցիալական վիճակը, անվտանգային իրավիճակը, տարածաշրջանում հնարավոր էսկալացիայի վտանգը եւ այս ֆոնին սրտիկ, փարթի, ուրախություն, ինչ էր ասում, կերեք, խմեք, քեֆ արեք, ուրախացեք։ Ոչ մեկ չի անալու։ Դու ինչ ես, ռոք հաստղ ես, ով ես, ինչ ես, էլի դու եթե ուզում ես զբաղվի երաժշտությամբ, հրաժարականի դիմումը գրի, գնա դհոլի, գնա գիթարի դասերի, գնա դհոլի դասերի, գնա հեծանիվ քշի, ինչ ուզում ես արա։ Երկրի ղեկավարը 24 ժամյա ռեժիմով պիտի ծանրաբեռնված օրն ի բուն աշխատի, ի բարություն մեր ժողովրդի։ Մարդիկ ցրտահարությունից մահվան դեպքեր է արձանագրվում։ Ճանապարհային վթարները ամեն օր մենք տեսնում ենք այդ ճանապարհային դեպարտամենտի ոչ բարեխիղճ վերաբերմունքի արդյունքում ինչա տեղի ունենում։ Երևան-Գյումրի ճանապարհին նաև ի դեպ նաև ցավակցում եմ այդ ընտանիքին, լրահոսում ես տեսա նաև, որ վթարից տուժած մեկը արդեն մահացել էր։ Այդ շղթայական ավտովթարը, որ ավտովթարները որ տեղի են ունեցել։ Ի դեպ սրա մասին շատ եմ խոսել ազգային ժողովում։ Մենք տեսնում ենք ինչ լրջագույն խնդիրներ կա տնտեսության հետ կապված։ Այսինքն 1 միլիարդ դոլար ամեն տարի վարկ ես վերցնում, պետական պարտքը հասցրել ես 14 միլիարդից ավել, որ թմբուկ խփես։ Վրաստանի հետ հարաբերությունները վատթարացրել ես, որ թմբուկ խփես, Իրանի հետ հարաբերությունները վատթարացնում ես, որ թմբուկ խփես, Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները տանում ես վատթարացման, որ թմբուկ խփես, երկիրը բերել ես ճգնաժամի, որ թմբուկ խփես, Բաքվում ռազմաքաղաքական ղեկավարությունը հիմա ինչ վիճակում է, որ թմբուկ խփես, թե ժամանակ չունեք այդ մարդկանց հարցերով զբաղվելու։ Ժամանակ չունեք սոցիալական խնդիրներով զբաղվելու։ Սա խայտառակություն է, մեկ խոսքով սա խայտառակություն է, եւ այս առումով թող իրենց գնահատականը տան մեր սիրելի հայրենակիցները։ Արդյոք իրենք գոհ են այս իրավիճակից։ Արդյոք նման բովանդակությամբ ղեկավարություն են ուզում, որ Հայաստանի Հանրապետությունում լինի։ Անլուրջ, անպատասխանատու, բան ու գործները թողած ամբողջ օրը համացանցում սրտիկ, չգիտեմ ինչ, թմբուկ, եսի ինչեր են անում էլի։ Հա, դե պարում են։ Ասում է սրտիկի պարապմունքներ էլ են գնում, որ այդ սրտիկը ոնց ճիշտ անեն, որ մարդամեկին հաճելի լինի։ Մարդիկ կա սրտիկի պարապմունքի են գնում։ Այսինքն պարապմունքների բան է, էլի, ժամանակն է, էլի։ Ինչ ասեմ, սիրելի հայրենակիցներ, գնահատականները տվեք ինքներդ, հետևությունները արեք ինքներդ։ Ես եմ շնորհակալ։